Այսօր ՏՏ ընկերությունների բարդ լուծելի խնդիրներից առաջին շարքում է տեխնիկական տաղանդների հայտնաբերումն ու ներգրավումը։ Մրցակիցներից մեկ քայլ առաջ անհրաժեշտ մասնագետին հայտնաբերելու ու ներգրավվելու պրոցեսում տեխնիկական ռեկրուտերի առկայությունը ընկերությունում առավել քան արդի է։ Տեխնիկական ռեկրուտերը պատասխանատու է ՏՏ ոլորտն ուսումնասիրելու, ընկերության կարիքներին, պահանջներին համապատասխան մասնագետներ հայտնաբերելու, աշխատանքի նկատմամբ հետաքրքրություն առաջացնելու, ինչպես նաև հավաքագրման, ընդհանուր գործընթացի ներդրման և կազմակերպման գործադուի բրենդի համար։ Տեխնիկական ռեկրուտերի կարևոր որակներից են աշխատանքը, այսպես ասած, վաճառելու կարողությունը, տեխնիկական գիտելիքներն ու պատրաստվածությունը, ինքնավստահությունը, հարաբերություններ կառուցելու ու կոմունիկացիայի հմտությունները, ոլորտի փոփոխություններն ու նորությունները արագ յուրացնելը, դրանց հետևելը, ինչպես նաև անսպառ հետաքրքրասիրությունը։ Քանի որ տաղանդների պակասը ամենաշատը հիմա զգացվում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, տեխնիկական ռեկրուտերի պահանջը այս պահին մեծ է հենց այս ոլորտում։ Ես ամեն օր կարդում եմ LinkedIn Talent Solutions-ի թարմացումները, Իրինա Շամայևայի GenTech Day-ի բլոգը, Stack Overflow-ում կարդում եմ Developer Hiring բլոգը, Recruitment Daily կայքը, երևի թե ամենակարևորներից այսքանը կնշեմ։ Տեխնիկական ռեկրուտերի պահանջը բավականին մեծ է հայկական ՏՏ շուկայում։ Գրեթե բոլոր տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունները ունեն այս մասնագետի կարիքը։ Իսկ շուկայում մասնագետների թիվը բավական փոքր է։ Ելնելով նման մեծ պահանջից, QuickStart-ի հետ համատեղ իրականացնում ենք դարձի տեխնիկական ռեկրուտեր ծրագիրը, որի ընթացքում պրակտիկ հանձնարարությունների միջոցով սովորում ենք անձնային բրենդավորման, սոց ռեկրուտինգի, աշխատանքի հայտարարություն կազմելու, տաղանդների հետ կապ հաստատելու, հարցազրույցների վարման ու գնահատման, ինչպես նաև տարբեր սոց ու պրոֆեսիոնալ հարթակներում բուլիան որոնողական համակարգի միջոցով տաղանդներին հայտնաբերելու հմտությունները։ Հաջողությամբ մի քանի դասընթաց արդեն ավարտին ենք հասցրել, գրանցել ենք մի շարք հաջողության պատմություններ։ Հաջորդ դասընթացը կմեկնարկի հոկտեմբերի 21-ին։ Դասընթացը հիմնականում նախատեսված է HR մասնագետների, ռեկրուտերների, ինչպես նաև այն անձանց համար, ովքեր նոր են ցանկանում այս ոլորտում գործունեություն ծավալել, ուրախ կլինեմ նոր մարդկանց հանդիպել իմ դասընթացի շրջանակներում։